Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը և Մարի Մինասյանը, բարի երեկո, որվա իրադարձությունները նախամարում։ Միացյալ Նահանգները պատրաստ է աշխատել Ադրբեջանի ու Հայաստանի հետ ցանկացած ձևաչափով, պետք քարտուղարությունից ընդգծում են։ Միացյալ Նահանգների կառավարությունն աջակցում է Հայաստանի ու Ադրբեջանի ջանքերին հասնելու կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրի։ ԵՄ հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարն էլ վերահաստատել է լիակատար աջակցությունը հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության երկողմ մեխանիզմ ստեղծելու Երևանի առաջարկին։ Երևանում կանցկացվի Երևան երկխոսություն համաժողովը, որին մասնակցելու համար աշխարհի 80 երկրներից Հայաստան կժամանեն տարբեր ոլորտների առաջնորդներ։ Արարատ Միրզյանը տեսահուղերձ է հղել, շեշտել, համաժողովի նպատակը մերօրյա հրատապ խնդիրների լուծումներ գտնելն է։ Հայոց պատմության 8-րդ դասարանի դասագրքի վերաբերյալ հնչած մտահոգություններին կգմսն ականջալուր է եղել։ Թեմաներից մեկի վերնագրում օգտագործված բռնակցում տերմինը կվերանայվի։ Բարի կիրառումը մեծ աղմուկ է բարձրացրել ոչ միայն Հայաստանում, այլև Ռուսաստանում։ Դատախազությունը դեռ չի որոշել կողոքարկի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին 15 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու որոշումը, թե ոչ։ Անպիտան հրթիռների գործով նա վերջին մեղադրյալն էր, որն անազատության մեջ էր։ Անցող շաբաթվա մյուս նորությունները տեսանյութում։ Ուկրաինայի գլխավոր շտաբը ժամ առ ժամ հաղորդում է Կուրսկի մարզում ռուսական կողմի ծանր կորուստների մասին։ Ռուսաստանի հայերի միության Կուրսկի շրջանային բաժանմունքի նախագահ Դերենիկ Կոշտոյանը մանրամասներ է հայտնել մեր հայրենակիցների վերաբերյալ։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Վայոց ձորի մարզ կատարած աշխատանքային այցի ընթացքում Խաչիկ գյուղում հանդիպել է սահմանամերձ գյուղական բնակավայրերում բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի շահառուներին և տները կառուցող շինարարներին։ Նախարարը այս մասին գրել է Facebook-յան էջում, հավելել, որ կառավարությանն է դրած ծրագրի շահառուները ներկայացրել են աշխատանքների ընթացքում։ ԱՄՆ-ն պատրաստ է աշխատել Ադրբեջանի ու Հայաստանի հետ ցանկացած ձևաչափով, որին կհամաձայնվեն կողմերը և որտեղ վերջիններս կարող են առաջընթաց գրանցել, արձագանքել է ԱՄՆ պետքարտուղարությունը ի պատասխան Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցմանը, կապված ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափի ապագայի և դրա շուրջ ամերիկյան կողմի դիրքորոշման հետ։ Միացյալ Նահանգների կառավարությունն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի ջանքերին հասնելու կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրին, պետքարտուղարությունից ասել են։ Վերահաստատում ենք լիակատար աջակցությունը հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության երկող մեխանիզմ ստեղծելու Երևանի առաջարկին, այս մասին էլ գրել է Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոևո Կլարը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը Ադրբեջանի նախագահի աշխատակազմին դիվանագիտական խողովակներով առաջարկել է ստեղծել հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության երկող մեխանիզմ։ Սեպտեմբերի 9-ից 11-ը Երևանում կանցկացվի Երևան երկխոսություն համաժողովը, որին մասնակցելու համար աշխարհի 80 երկրներից Հայաստան կժամանեն դիվանագիտության, քաղաքականության, գործարար, գիտության և մշակույթի ոլորտի առաջնորդներն ու փորձագետները։ Ըստ Հայաստանի ԱԳՆ-ի համաժողովի նպատակը մերօրյա հրատապ խնդիրների քննարկումն ու հնարավոր լուծումներ գտնելն է։ Աշխարհն արագորեն փոխվում է։ Փոփոխությունները ցույց են տալիս, որ համախոհ դերակատարների հետ հիմնված գործընկերությունն ավելի էական է, քան երբևէ։ Այս մասին հայտարարել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, տեղեկացնելով, որ սեպտեմբերի 9-ից 11-ը Երևանում կանցկացվի Երևան երկխոսություն համաժողովը։ Գլոբալ հարաբերությունների փոփոխվող պատկերը, միջազգային իրավունքի քայքայումը, բազմակողմ համակարգի ճգնաժամը լուրջ մարտահրավերներ են ներկայացնում։ Ժողովրդավարությունը բախվում է բարդությունների, խաղաղության և անվտանգության ոլորտում գործակցության նվազումը սպառնում է խարխլել համաշխարհային կարգի հիմքերը։ Հիբրիդային սպառնալիքներն ու կլիմայի փոփոխությունը ազդում են մարդկանց ամենօրյա կյանքի վրա աշխարհի ավելի շատ անկյուններում։ Ըստ նախարարի հարավային Կովկասը կանգնած է կարևոր խաչմերուկում, այն բախվել է հսկայական ցնցումների, այդ թվում այնպիսի զարգացումների, որոնք մեծապես ազդել են մարդկային կյանքի և տարածաշրջանի ընդհանուր տնտեսական զարգացման, դրա ներկայի և ապագայի վրա։
Մենք այս պահին պատմական հանգրվանում ենք ավելի խաղաղ, ապահով եւ բարեկեցիկ ապագայի ճիշտ ընտրություն կատարելու, ճիշտ ճանապարհով ընթանալու իրական հնարավորությամբ։ Երկխոսությունն ու բաց քննարկումները վակումը լցնելու կարևոր նախապայմաններ են եւ յուրահատուկ միջոց։ Անցկացվելով առաջին անգամ Երևան երկխոսությունը կապահովի կարևոր հարթակ հնչեցնելու թիրախային հարցեր, տարբերվող կարծիքներ ու համադրվող պատասխաններ, որոնելու կայուն լուծումներ։ Այդ նպատակով 80 երկրների դիվանագիտության, քաղաքականության, գործարար գիտության և մշակույթի ոլորտի առաջնորդներն ու փորձագետները կժամանեն Հայաստան։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայոց պատմության 8-րդ դասանի դասագրքի վերաբերյալ եղել են որոշ անհանգստություններ եւ մտահոգություններ։ ԿԳՄՍ նախարարությունը տարբեր ազանգեր է ստացել գրքի թեմաներից մեկի վերնագրում օգտագործված բռնակցություն տերմինի կիրառման վերաբերյալ։ Լրատվամիջոցներից բացի այլ պատմաբանները եւս կարծում են, որ բառը հայագիտական չէ եւ հայագիտական է եւ չի համապատասխանում բովանդակությանը։ Բռնակցություն բառի կիրառումը մեծ աղմուկ է բարձրացրել ոչ միայն Հայաստանում, այլեւ Ռուսաստանում։ Այդ երկրի արտաքին գերատեսչությունից կոչ են արել փոփոխել դասագրքի վերնագիրը։ Հանրակրթական դպրոցների Հայոց պատմության 8-րդ դասարանի հաստատված նոր դասագրքում 1828 թվականին Արևելյան Հայաստանի միացումը ռուսական կայսրությանը որպես բռնակցում ներկայացնելու հատվածն առաջիկայում կփոփոխվի։ Այս մասին հայտնում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Վերնագրերից, թեմաների վերնագրերից մեկում այսպես բռնակցում բառը օգտագործելու վերաբերյալ մենք ստացել ենք տարբեր այսպես այդ անհանգստությունները արտահայտող ահազանգեր, որից հետո հեղինակային խմբի հետ աշխատանք է իրականացվել եւ այսինքն առաջարկվել է վերանայել այդ մոտեցումը եւ հեղինակային խումբը ենթավերնագիրի այսպես վերնագիրը ձևակերպումը վերանայել է եւ համապատասխանեցրել է այն ձևակերպումներին, որը ունենք հայոց պատմության առարկայի առարկայական ծրագրում։ Այս պահին դասագրքի արդեն խմբագրված տարբերակն ուղարկվել է դասագրքի շրջանառու հիմնադրամ, որը գրքի փոխված տարբերակը կտեղադրի կայքում, եւ այդ նոր փոփոխված տարբերակը կուղարկվի տպագրություն։ Ըստ Հանրակրթության վարչության պետ Թամարա Սարգսյանի, փոփոխություն կատարելու որոշման հիմքում լրատվամիջոցների ներկայացրած բողոքներն են, որոնք ի դեպ բողոքարկել են ոչ թե թեմայի բովանդակությունն, այլ վերնագրի ձևակերպումը։ Բովանդակությունում այսպես արտացոլված են այն իրադարձությունները, որոնք հաջորդաբար տեղի են ունեցել 19-րդ դարում։ Սարգսյանի համոզմամբ բռնակցում բառը ոչ թե եղել է հանձնաժողովի վրիպումը, այլ պարզապես նրանք բառն այդ տեսանկյունից չեն դիտարկել։ Շատ կարևոր կարգավորում ունենք, այն է, որ դասագիրքը երաշխավորելուց հետո պարտադիր հրատարակվում է, հա, տեղադրվում է կամ նախարարության, այսպես պաշարների շտեմարանում կամ դասագրքերի շրջանառու հիմնադրամի կայքում եւ երկու շաբաթ ժամանակ է տրվում, որպեսզի դասագիրքը օգտագործողները, ուսուցիչները, ծնողները, հասարակությունը կարողանա դրանց նոր դասագրքերի հետ ծանոթանալ եւ սա մեծ հնարավորություն է տալիս այսպես լրացուցիչ աչք ունենալ եւ եթե կան որոշ վրիպումներ, դրանք նույնպես վերանայել մինչեւ տպագրության գնալ։ Դասագրքի Արևելյան Հայաստանի բռնակցումը Ռուսաստանին գլխի վերաբերյալ բողոքներ հնչեցրել են ոչ միայն հայկական լրատվամիջոցները, այլև այն մեծ աղմուկ է բարձրացրել Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչությունում։ Նախորդին Ռուսաստանի արտգործնախարարությունը կոչով դիմել է հայկական կողմին, հույս հայտնելով, որ Հայաստանի իշխանությունը թույլ չի տա դպրոցներ տեղափոխել 8-րդ դասարանի պատմության դասագիրքը, որն ըստ նրանց խեղաթյուրում է 18-րդ դարավերջի եւ 19-րդ դարասկզբի հարավային Կովկասի իրադարձությունները։ Գերատեսչությունում պարզաբանել են, որ սույն դասագրքի գլուխներից մեկում Արևելյան Հայաստանի բռնի միացումը Ռուսաստանին Սադրիջ Վերնագրով վերանայվել են 1826-1828 թվականների ռուս-պարսկական պատերազմի արդյունքների գնահատականները եւ Թուրքմենչայի խաղաղությունը կոչվել է Արևելյան Հայաստանի բռնակցումը։ Բացի այդ, Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչությունը հերթական մեղադրանքն է ուղարկել հայկական կողմին, այս անգամ թիրախավորելով հայ պատմաբաններին։ Այս դեպքում խոսքը մեր ընդհանուր պատմությունը վերաշարադրելու հերթական անամոթ փորձի մասին է։ Որոշ հայ գործիչներ այսպիսով փորձում են սիրաշահել իրենց արևմտյան հովանավորներին։ Պատմաբան Խաչատուր Ստեփանյանը կարծում է, որ բռնակցում բառը հակագիտական է եւ որևէ աղերս չունի այդ թվականների դեպքերի հետ։ Դասագրքի այդ ենթագլխում ներկայացված դեպքերի ժամանակ 18-րդ դարավերջին եւ 19-րդ դարասկզբին Հայաստանն անկախ պետություն չէր եւ չէր կարող բռնակցվել որևէ պետության։
Ըստ պատմական փաստերի այդ ժամանակաշրջանում հայ ժողովուրդը շահագրգռված է եղել ազատել տարածքները Պարսկաստանի տիրապետությունից եւ միանալ Ռուսաստանին։ Իդեպ, մինչ այս դասագրքում բռնակցում բառին փոխարինել է միացում բառը եւ պատմաբանը կարծում է, որ այն ավելի է համապատասխանում բովանդակությանը։ Free News հեռուստաընկերությունը փորձեց կապ հաստատել նաեւ գրքի հեղինակ Սմբատ Հովանիսյանի հետ, այս առնչությամբ նրա մեկնաբանությունը լսելու նպատակով, սակայն նրա հետ կապ հաստատել չստացվեց։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Դատախազությունը դեռ չի որոշել արդյոք կփողոքարկի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին 15 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու որոշումը։ Տոնոյանը գրեթե 3 տարի կալանավորված էր անպիտան հրթիռների գործով։ Նա այս գործով անցնող 7 մեղադրյալներից միակն էր, որ անազատության մեջ էր։ Անցնող շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Գլխավոր դատախազությունը հայտարարել է հանցագործությունների շղթայի աննախադեպ բացահայտման մասին՝ կոռուպցիա, կաշառք, հարկերից խուսափում, փողերի լվացում ու հափշտակում։ 76 դրվագով է անցնում Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը, որի առարկների հետևանքով պետությանը հասցվել է 350 միլիոն դոլարի վնաս։ Գործով մեղադրյալ է 13 հանց, որոնցից 3-ը կալանավորված են։ Հայաստանի նախկին գլխավոր դատախազ Աղբան Հովսեփյանը դատարանում ստիպված է պատասխանել, թե իր և իր հետ փոխկապակցված անձանց 1 միլիարդ դրամի օրինական եկամուտով ինչպես է ձեռք բերել ավելի քան 4 միլիարդ 330 միլիոն դրամի գույք։ Նախկին գլխավոր դատախազն ու նրա հետ փոխկապակցված անձինք հրավիրվել են դատախազություն, որպեսզի պարզաբանեն այս հակասությունը։ Պետությունը պատրաստվում է բռնականձել նախկին պաշտոնյային ու նրա ընտանիքին պատկանող մոտ 3 տասնյակ գույք։ Դատախազությունն Աղբան Հովսեփյանից պահանջում է պետությանը վերադարձնել բյուրակ կանի առանձնատունը եւս 27 գույք ու 1 միլիարդ դրամ։ 16 անշարժ գույք 224 միլիոն դրամ։ Դատախազության պահանջը Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանից։ Գյումրի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը եւ նրա ընտանիքի անդամները հրավիրվել են դատախազություն։ Գործն առնչվում է ապօրինի ցակում ունեցող գույքին, որն արգելանքի տակ է։ Նախկին քաղաքապետը մեղադրյալի աթոռին է հայտնվել նաեւ ապօրինի որոշումներով Գյումրիում 22 գույքի օտարման համար։ Հակակոռուպցիոն դատարանը դատավոր Վարդգես Սարգսյանի որոշմամբ դատահոգեբուժական փորձաքննություն է նշանակել Պաշտպանության նախարարության առաջին բանակային կորպուսի երկրորդ առանձին զրահատանկային գումարտակի նախկին հրամանատար փոխգնդապետ Հովիկ Գաբրիելյանի նկատմամբ 44-օրյա պատերազմի ժամանակ պաշտոնյական դիրքի չարաշահման գործով Գաբրիելյանն անազատության մեջ է արդեն 10 ամիս։ Վերջին ամիսներին հոգեվիճակի վատթարացմամբ պայմանավորված քրեակատարողական հիմնարկից նրան տեղափոխել էին դատապարտյալների հիվանդանոց։ Գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնականցման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին Սյունիքի մարզի Քաջարան համայնքի ղեկավար Մամբել Փարամասյանից եւ նրան փոխկապակցված անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնականցել 6 անշարժ գույք, 2 տրանսպորտային միջոց, 1 իրավաբանական անձու մասնակցություն, 491 միլիոն 787 հազար դրամ, որպես ապօրինի եկամտի մնացորդ 521 միլիոն 142 հազար դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով եւ ունի ապօրինի ծախում նաև 5 միլիոն 244 հազար դրամի չափով ներդրված ավանդ։ 2024 թվականի առաջին կիսամյակի ընթացքում քնչական կոմիտեի վարույթում քննվել է անչափահասների կողմից կատարված հանցագործությունների դեպքերով 338 քրեական վարույթ։ Հիշյալ քրեական վարույթներից 29-ն ավարտվել է մեղադրական եզրակացությամբ եւ 32 անչափահաս մեղադրյալի նկատմամբ ուղարկվել դատարան, 94-ը կարճվել է։ Մասնավորապես դատարան ուղարկված 29 վարույթներից 7-ը քննվել է առողջությանը ծանր վնաս պատճառելու, 2-ը սեռական ազատության դեմ ուղված, 3-ը ավազակության, 4-ը գողության, 1-ը շորթման, 1-ը թմրամիջոցների հետ կապված, 11 այլ հանցագործությունների դեպքերի արդիվ։ Քննված վարույթներով ձերբակալվել է 56 անչափահաս, որից 46-ն ազատվել է արգելանքից։ 10 անչափահասի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, որից 5-ը բավարարվել է ամբողջությամբ, իսկ 5-ը մասնակի։ 2 դեպքում դատարանի կողմից անչափահասի նկատմամբ կիրառվել է տնային կալանք։ Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում ահացել է Վայոց Ձոր բժշկական կենտրոնից այնտեղ տեղափոխված 7-ամյա տղա։ Ոստիկաններն ու բարեկները պարզել են, որ Վայոց Ձորի մարզի գյուղերից մեկում նշելիս են եղել երեխայի քրոջ մկրտության արարողությունը, որի ժամանակ ասմակերպել է փրփուր փարթի միջոցառում։ Այդ առանձնատանը կից լողավազանում։ Այդ ժամանակ էլ երեխան լողալու ընթացքում գլխով հարվածել է լողավազանի հատակին, ինչից հետո ջրահեղձ է եղել եւ ծայրահեղձ ծանր ախտորոշմամբ տեղափոխվել է Վայոց Ձոր բժշկական կենտրոն, որտեղ առաջ
առաջին բուժօգնությունը ցուցաբերելուց հետո երեխային տեղափոխել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Դեպքի փաստով Հայաստանի քնչական կոմիտեի Վայոց ծորի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Առեղծվածայինով ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում Աստղիկ բժշկական կենտրոնից Հայաստանի ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնը հանձնել է ստացվել, որ Զվարթնոց օթանավակայանից շտապօգնության բժիշկների հերթապահումը իրենց մոտ է տեղափոխել մի քաղաքացու՝ մահացած վիճակում։ Մահացածը Բրազիլիայի քաղաքացի է։ Ըստ նախնական տեղեկությունների, նա Զվարթնոց օթանավակայանից հիվանդանոց է տեղափոխվել սիրտթոքային անբավարարություն ախտորոշմամբ, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Իրավապահներն ունեն օպերատիվ տեղեկություն, որ քաղաքացու մահվան մեղավորները Մաքսայինի աշխատակիցներն են։ Քննիչի որոշմամբ նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում դիակի դատաբժշկական։ Ռուսաստանի Կուրսկի շրջանի 82 բնակավայր անցել է Ուկրաինայի վերահսկողության ներքո։ Ուկրաինայի գլխավոր շտաբը ժամ առ ժամ հաղորդում է ռուսական կողմի ծանր կորուստների մասին։ Միաժամանակ ծանր մարտեր են ընթանում նաև Ուկրաինայի Դոնեցկի շրջանի ուղությամբ, իսկ գիշերը ավիացիոն ու հուշկու հարվածներ են հասցվել նաև մյուս շրջաններին, այդ թվում մայրաքաղաք Կիևին։ Ռուսական օդուժի հարվածից Սումիում խոշոր հրդեհ է բռնկվել, ուկրաինական կողմն էլ հայտնել է վիրավորների մասին։ Ծանր մարտեր Կուրսկում եւ Դոնեցկում։ Ռուս-ուկրաինական ռազմաճակատում իրավիճակը փոխվում է րոպե առ րոպե։ Օգոստոսի 16-ի լույս 17-ի գիշերը ռուսական կողմը հրթիռներով եւ անօթաչու թռչող սարքերով լայնազավալ հարձակում է իրականացրել Ուկրաինայի մի շարք շրջանների, այդ թվում մայրաքաղաք Կիևի վրա։ Սումիում ռուսական ավիաարվածի հետևանքով խոշոր հրդեհ է բռնկվել, ուկրաինան ընդանում Դոնեցկի շրջանի Պոկրովսկի, Տորեցկի եւ Կուրախիվի ուղություններով։ Նախորդ օրը ռուսական կողմը 1230 մարդկային կորուստ է ունեցել։ Ուկրաինական կողմը ոչնչացրել է 5 տանկ, 12 զրահատեխնիկա, 58 հրետանային համակարգ, 1 զենիթահրթիռային համակարգ, հակաօդային պաշտպանության մեքենա, 55 օպերատիվ մարտավարական դրոն, 3 հրթիռ, 65 մեքենա եւ 15 միավոր օկուպանտների հատուկ տեխնիկա։ Ուկրաինացիները ռազմաճակատի ամբողջ երկայնքով ռուսական կողմի լայնածավալ հարձակումներին համառորեն դիմադրելու հետ մեկտեղ շարունակում են առաջ խաղացումը Կուրսկի շրջանում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկին նախագահ Վոլոդիմիր Զելենսկին զեկուցել է, որ որոշ հատվածներում ուկրաինական ուժերը 1-ից 3 կիլոմետր առաջ խաղացում ունեն։ Ըստ ուկրաինական կողմի, իրենց վերահսկողության տակ է անցել 82 բնակավայր։ Ուկրաինական կողմը գերի է վերցրել հարյուրավոր ռուսաստանցի զինծառայողների, որոնց թվում են նաև ախմատ հատուկ նշանակության ստորաբաժանման մարտիկները։ Տասնյակ հազարավոր մարդիկ տարհանվել են Կուրսկի մարզի տարբեր բնակավայրերից։ Ուկրաինայի նախագահն էլ ամենօրյա երեկոյան տեսաուղերձում ընդգծել է ռուսական կողմի շարունակական կորուստների կարևորությունը։ Բաժան զդրովիե շանովնի ուկրաինցի ուկրաինքի, գլովնե, բուլո վժե կիլկա դոպովիդի գլովկոմա Սիրսկո, պրո ֆրոնտովու սիտուացիու та про нашу операцію в Курській області. Տեսնում ենք, որ օկուպանտը կորուստներ է կրում եւ դա օգտակար է, շատ օգտակար մեր պաշտպանության համար։ Դա վերաբերում է ռուսական բանակի նյութատեխնիկական միջոցների ոչնչացմանը եւ նրանց ռեզերվների ծախսերին։ Ռուսաստանի բոլոր դիրքերին առավելագույն վնաս է հասցվել։ Փոխարենը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն առավոտյան հաղորդել է, որ Սու-34-ը Կուրսկի շրջանում հարվածել է Ուկրաինայի զինված ուժերի անձնակազմի եւ տեխնիկայի կենտրոնացման վայրին։ Պատերազմների ուսումնասիրման ինստիտուտն տեղեկացնում է, որ ռուսական կողմի համար դիմադրության արդյունքում Ուկրաինայի զինուժը լքել է Բելգորոդի շրջանը։ The Washington Post-ն էլ վկայակոչելով ուկրաինացի զինվորականներին, գրել է, որ Ուկրաինայի զինված ուժերի Բելգորոդի շրջան ներխուժելու մի շարք փորձերն անհաջողությամբ են պսակվել։ Չնայած այս տեղեկություններին, Բելգորոդի իշխանությունների որոշմամբ օգոստոսի 19-ից կփակվեն 5 գյուղերի եւ ավանների մուտքեր։ Այդ բնակավայրերի բնակիչներն էլ կտարհանվեն։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Թողարկման այս հատվածում էլ շաբաթվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները քննարկել են քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ։ Բարի երկու պարոն Անտինյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո, ես եմ շնորհակալ։ Պարոն Անտինյան, միասին փորձել ենք ամփոփել անցող շաբաթվա կարևոր եւ ուշագրավ իրադարձությունները եւ շաբաթը նույնպես հագեցած էր եւ շատ բեկումնային իրադարձություն տեղի ունեցավ աննախադեպ մի բան պատմության մեջ, երբ Ռուսաստանի Դաշնության սուվերեն տարածք է մտնում ուկրաինական բանակը, գրավում է, բավականին լուրջ առաջընթաց է արձանագրում, կարծես թե հայերենական պատերազմից հետո առաջին
դեպքը տեղի ունեցավ ու բոլորը կարծես չէին սպասում եւ չէին հավատում։ Հապկը լուռ էր, հապկը կույր էր, հապկը խուլ էր, ինչպես մեր դեպքում էր։ Որոշակի ժամանակ անց հապկը արձագանքեց եւ մեր դիրքորոշումը, պաշտոնական Երևանի դիրքորոշում այս ամենում ինչպես պետք է լինի։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Նախ Ռուսաստանը առաջի անգամ խոստովանեց, աշխարհը տեսավ, որ ինքը փորձում էր պատմությունը կեղծել հրեշավոր ձևով, խորհրդային միությունը հաղթանակ էր տարել ընդամենը նացիստական Գերմանիայի նկատմամբ եւ նրա արբանյակ պետությունների, բայց դրան ովքեր էին օգնում։ Միութենական 15 հանրապետությունը, դրան օգնում էր Մեծ Բրիտանիան, օգնում էր Միացյալ Նահանգները, բացի աջակցելով, զինտեխնիկա տալով, սնունդ տալով, հագուստ տալով, նաև առարկայական կռվում էին Գերմանիայի դեմ, որպեսի կարողանային թուլացնեին Ռուսաստանում խորհրդային միության դեմ ճակատը։ Այնքան էր բարձր գնահատվել Ուկրաինայի ծառայությունը նացիզմի դեմ տարած հաղթանակի, որ Ուկրաինան դարձավ ՄԱԿ-ի հիմնադիր անդամ, չլինելով անկախ պետություն, լինելով խորհրդային միության կազմում։ Բայց կանգնեց Ռուսաստանը, ասեց, ես խորհրդային միության իրավահաջորդն եմ, ոնց որ նախկինում հաղթել ենք, հիմա էլ ենք հաղթելու։ Եվ այն ժամանակ, երբ որ բոլորը Իրան էին օգնում, այդ թվում 15 հանրապետությունները, հիմա բոլորը Իրան դեմ են, ինքը մենակ է մնացել։ Այ իրական իրակշիռը երևաց։ Հիմա զարմանում ենք, ասում ենք, բա ոնց կարող է Ռուսաստանի տարածք մտնել։ Բա եթե 2022 թվականի հենց փետրվարից սկսած պատմում էինք, որ ասում ենք, որ Ռուսաստանը շանս չունի հաղթելու Ուկրաինային, բացառվում է, կա երկու ժամկետ։ Ժամկետ առաջին, եթե Ռուսաստանը ժամ առաջ պատերազմը դադարացնի, վճարի Ուկրաինայի ռեպարացիան, արևմուտքի հետ պայմանավորվի, բռնի իր արտաքին քաղաքական կուրսը դեպի Եվրամիություն, դեպի արևմուտք, ոնց որ ժամանակին ինքը ընտրել էր միջև օկուպացնելը Ղրիմը, ինքը ասել էր մի արտաքին քաղաքական առաջնահերթությունը, առաջ Եվրամիությունն ու Ամերիկան, հետո նոր ԱՊՀ-ն, այդ հետո իրանք փոխվեցին օկուպացիայից հետո։ Ինչի եմ ասում, որ այսինքն կամ եթե երկարացնեին Ռուսաստանը, այդ դեպքում պրոբլեմը նա էր, որ կարող է երկիրը ուղղակի ներսից կարերից պայթի, այնպես ինչպես խորհրդային միությունը Աղվանստանի պատերազմից հետո։ Այսինքն այն, ինչ որ հիմա Ռուսաստանը ստացավ, դա ստացավ այն, որը մենք գիտեինք, որը մենք հրապարակային ասել ենք, այդ թվում նաև ձեր եթերում, որ նաև ինձ շատերն ասում էին, որ բա ոնց կարելա Ռուսաստանի դեմ տենց բան ասել հեռուստատեսությամբ։ Անգամ ինձ ասում էին զգուշ եղի, թե ինչից էին զգուշացնում։ Ես չգիտեմ, հիմա տեսան, որ հապկը դա մի հատ փուչիկ կառույց է, խորդ Ռուսաստանի բանակն էլ մի փուչիկ բանակ է, որ աշխարի երկրորդ դաշտը։ Այդ բոլորը հանձնվում են, նույնիսկ Կադիրովի զինվորները, որ կեղծ միֆ էին փչել, որ իրենք Ռուսաստանի սահմանները պաշտպանում են եւ ամենալավ ձևով են պաշտպանում, Կադիրովի զինվորները առաջինն էին հանձնվում։ Եվ դացի դրանից էլ հիմա իրանք տեսան, թե կոռուպցիան ինչպես է կերել բանակը։ Երբ որ ժամանակին ռուսները գլուխները գովում էին, թե մենք հաղթեցինք Ֆրանսիայի բանակին, Հիտլերին, այնտեղ ասում են, լավ գլուխները շատ մի գովեք, էլի Նապոլեոնին էլ, Հիտլերին էլ հաղթեց գեներալ Ցեխը եւ գեներալ Ձմեռը, որ դե այնտեղ ձիերը, այնտեղ էլ տեխնիկան, հա, ցեխի մեջ չէին կարողանում կռվել։ Հիմա ես վերջերս ասացի, որ ես Ռուսաստանի բանակը կպարտվի, որովհետեւ պարտությունը նրան բերեց Մարշալ Կաշարքը։ Այսինքն իրանք այսօր իրանց բանակը այն կոռուպցիայով այնպեսի արված հասցրեցին, աշխարի ոչ մի բանակ դեն չէր կարա Ռուսաստանի բանակը քանդեր։ Հապկը խայտառակ եղավ, որ ընդհանրապես անիմաստ կառույց է, այն որ մենք գիտենք, որ հապկը անիմաստ կառույց է, այդ մեկ, բայց դեռ մենք էլի է համարձակությունը չունենք դիմենք դուրս գալու։ Վաղուց դա պետք է արած լնեինք, որովհետև այն ինչ որ մենք պետք է հապկում մնալով կոպիտ ասած թանկ վաճառեինք արևմուտքի վրա, մենք դա արդեն արել ենք, այդ փուլը անցել ենք։ Արևմուտքը լավ էլ մեզ տեխնիկան տալիս է, արևմուտքը քաղաքական աջակցություն ցուցաբերում, նույնիսկ մենք հապկի անդամ ենք, բացի ռազմատեխնիկականը։ Ռազմատեխնիկականը չէինք ստանա, եթե քաղաքական աջակցություն չլներ, եթե Հայաստանը որպես պետություն գործոն չդառնար այս տարածաշրջանում, որը կապող էր արևելք, արևմուտք, հարավյուսից։ Եվ այս պարագայում հիմա հապկը ցույց տվեց, որ եթե քո վրա հարձակվում են, դու քո պատասխանատվության տիրույթն ա, Ռուսաստանն ասում է, դե ես հապկին չեմ դիմում, լավ, եթե ես պարագայում էլ չես դիմում,
Էլքու հապկը ում ա պետք։ Դա ինչ է, հակակշիռը ՆԱՏՕ-ի համար։ Կամ երբ որ Ռուսաստանն ասում էր, որ եթե իմ տարածքի վրա հարձակվեն, դա հիմք ա տալիս, որ ես միջուկային զենք կիրառեմ, իմ դոկտրինը հանում էին, նրանք կարդում էին։ Հիմա այսօր Ուկրաինան մտավ տարածք եւ ասեց, մտել եմ, դե հիմա զենքդ կիրառի։ Եվ էդ էլ պայթեց, որ դա հնարավոր չի։ Պատահական չի, հենց ֆրինդյուզում եմ ասել դեռ 2022 թվականին, որ ավելի շուտ Պուտինի գլուխը իրա մերձավոր շրջապատը կթռցնի, քան ինքը միջուկային հրթիռ կթռցնի։ Ոչ մեկը չի ցանկանում Պուտինի համար մեռնի ինքնու իրա երեխան։ Նրանք ցանկանում են Պուտինի շնորհիվ ինքը եւ իրա երեխան լավ ապրեն։ Այսինքն կա մի հատ գիծ, որից ներքև այլևս Պուտինի դեմ դուրս կգան, ոչ թե Պուտինի ասածը կանեն։ Եվ հիմա այս ամեն ինչը տեսնելուց հետո մեր համար առնվազն ակնհայտ է, չէ՞, որ այն քաղաքական գիծը, որ տանում էին Հայաստանում, որ մենք եթե պետք է հապկի հետ լավ լնենք, պետք է Ռուսաստանի հետ լավանանք, այս ինչ եք անում, չմոռանանք 2021 թվականի ընտրություն արդյունքների մեջ ենք, չէ՞ մենք հիմա։ Այո։ 2021 թվականին ով էր պայքարում, Ռոբերտ Քոչյանն, ասում էր Պուտինի ինգերն է, Պուտինից էլ դաբրոն ունի։ Հիմա դուք պատկերացրեք, այդ նույն Քոչյանը հարցազրույց է տալիս, ասուլիս է հրավերը, ներողություն, հա, եւ ասում է, որ իշխանությունը ինքը պետք է դիմի Ռուսաստանին, Ռուսաստանի կազմ մտնելու համար, որպեսզի մեր անվտանգությունը Ռուսաստանը պաշտպանի։ Համարենք ինքը հաղթում էր 21 թվականին։ Ինչ էր լինելու։ Ինչ էր լինելու Հայաստանի հետ։ Այսինքն այդ մարդիկ, ովքեր նույնիսկ մի քանի ամսվա պրոգնոզ չունեին աշխարհում ինչ ա կատարվում, հաղթելու դեպքում իրանք պիտի տանեին այդ գիծը, չէ՞։ Այո։ Եվ այսօր մենք ի՞նչ փաստ առաջ էինք կաննելու։ Այսօր ես դժգոհում եմ, որ իշխանության քայլերը հետևողական չեն արևմուտքի հետ, վախվորած են, զգուշավոր են։ Այսինքն ես իմ կարգի մարդը դժգոհում եմ, որ իշխանությունը բավարար քայլ չի անում դեպի արևմուտք, այն ռուսամետները դժգոհում էին, որ ինքը բավարար քայլ չի անում դեպի Ռուսաստան։ Հիմա դուք տեսաք ինչ կատարվեց։ Այսինքն այս վիճակում դեռ իրանք ընդհանրապես վերջերս շարժման դեմքերին փոխելով տանում էին նույն գիծը։ Պետք է Ռուսաստանի հետ լավանալ, պետք է հապկի հետ լավանալ, ասես լավ Տեր Աստված, այս մարդիկ ինչով են զբաղված, որ այսքան անտեղյակ են աշխարհում ինչ ա կատարում։ Այսինքն եթե որևէ մեկը կասի, սա անակնկալ էր կամ տարօրինակ էր, որ կատարվեց հիմա, դա նշանակում է ուղղակի իրանք միջև այսօր չեն հավատում, որ Ռուսաստանը այդ երկիրը չի։ Ես շարունակում եմ մեզ ասել, մենք պետք է ավելի լավ անենք։ Ռուսաստանն այնքան թույլ էր, որ ասում էր, այ դու քեզ լավ չպայեցիր, ես քեզ պատժեցի։ Իրականում ինքը ի վիճակի չէր քեզ օգտել, բայց մեղադրում էր, որ հանկարծ դու ուրիշ այն ման չգաս, ուր կարող ես գնալ, ուր տեղ, ինչ տեղ ունես գնալու։ Երբ որ Հայաստանն ասեց գնալու տեղ էլ չունեմ, այդ դռները ջարդում են արևմուտքն, ինքն է գալիս, սկինց պետք էլ չի, որ արևմուտք գնամ, իրանք լավ էլ գալիս են, ուզում են դառնան Իրանի հարևան Եվրամիությունը, մեզ բան չի մնում անելու, սենց գալիս են, հաստում են տեղ։ Այդ ժամանակ հուզվեցին, արդեն խառնվեցին, բալավ էլի, մենք եղբայր ենք եղել, ես ենք եղել։ Մի հատ իմանանք էլի, թե այդ ինչ եղբայրության ու դաշնակցային հարաբերության ներսին է խոսքը։ Մեր անելիքը որը պետք է լինի այս իրավիճակում։ Պաշտոնական Երևանը ինչ դիրքորոշում պետք է որդեգրի։ Պաշտոնական Երևանի դիրքորոշումը պետք է լինի նա, որ ակնհայտ է, որ Հայաստանը ոչ Ռուսաստանի հետ միջպետական պայմանագրով, ոչ հապկի անդամ լինելով իր անվտանգությունը երաշխավորել չի կարող։ Եվ ակնհայտ է, որ բոլորը համոզվեցին, որ Ադրբեջանի լկտիությունն ու սանձարձակությունը զսպվում է ոչ թե ռուսական բանակով, այլ Ամերիկայի հեռախոսած զանգով, անգամ ոչ Բայդենի, անգամ պետքարտուղար Բլինկենի։ Այդքան լրիվ բավարար էր, որ Ադրբեջանը իրան պատե պատ տալուց հետո միևնույնն է չհամարցակվեր, պատերավ սկսել, այո շանտաժ արել է, այո ասել է ես կանեմ, այո ասել է կհարցակվեմ, բայց նույնիսկ այդ պարագայում պարբերաբար վելույթություններով ասել են, որ Ադրբեջանը այսօր չի համարցակվելու, հարցակվի, ինչի են անգամ մեր իշխանությունները ասում, հա զգուշ եղեք, Ադրբեջանը հարցակվելու է, երբ որ տեսնում ենք, որ Ադրբեջանի համար աշխարհակաղակական բարենպաստ իրավիճակ չկա։ Ադրբեջանը սխալ հաշվեց, իրան թված արդեն Տրամպը հաղթել է, այո, եւ ասեց, որ մենք իր հետ շատ լավ աշխատել ենք, այս ադմինիստրացիայից էլ բողոքեց։ Ավելի անզգուշ բան, որ կարելի էր անել այսօրվա ադմինիստրացիայի ժամանակ բողոքել,
որից հետո Ադրբեջանը պետք է հույս ունենա, որ Իրան դա ներելու են, եւ որ այդ տատանվելու ժամանակ ինքը անմիջապես թռավ Տրամպի գիրկից, Տրամպի գիրկ թռնել նշանակում է թռնել Կիմ Չեն Ընի գիրկը, թռնել Պուտինի գիրկը, Իրանի հետ հարաբերությունը կառուցել այնպես, որ այդ ուժերը հաղթանակ տանեն, Յեմենի Հութիները, Համասն ու Հզբոլան, այսինքն էլ է շատ լավ, պարոն Անտոնյան, գիրք թռնելուց խոսեցիք, հիմա Պուտինը կարծես վաղը երկու օրով գնում է Բաքու Ադրբեջանի նախագահի հետ հանդիպման, պաշտոնական հանդիպման։ Գնում է որ ինչ անի, գնում են աջակցություն խնդրի Կուրսկի մասով, ինչպես Ադրբեջանն էր Ռուսաստանից աջակցություն խնդրում Շուշի եւ Հադրութի մասով եւ ստացել է իր։ Հիմա եկել է ժամանակը մեկը մյուսին վարձատուից լինելու։ Ռուսաստանը Ուկրաինայի վրա հարձակվելուց երկու օր առաջ ամենաբարձր մակարդակի ռազմավարական դաշնակցային փաստաթուղթ ստորագրեց Ադրբեջանի հետ, որպեսզի իր ձեռքերը ազատվի, որպեսզի Ադրբեջանից աջակցություն ստանա, որտեղ ինքը գիտեր սանկցիաների պատճառով Ադրբեջանը իրան պետք է, եթե Ադրբեջան նաև Թուրքիա։ Այսօր Պուտինի գնալը Ադրբեջան, դա Հայաստանի համար այնպիսի դիվանագիտական նվեր է, որ մենք ինչքան էլ չարչարվեինք, անգամ մեր վախվորած քաղաքականությամբ Պուտինին իր տեղը դնեինք, Պուտինի տեղը Պուտինը ինձ իրան դրեց, որ դա մենք դա չենք կարողանա։ Այսինքն ինքը ու մոտ է գնում աջակցություն հայցելու Կիմ Չեն Ընի հետ Հյուսեին Կորեա, Ալիևի մոտ, բայց դա չէր մեզ պետք, որ ամբողջ աշխարհը տեսնի, որ երբ որ Ռուսաստանի տարածք են մտնում, ու վրա է ինքը հույսը դնում։ Ինչ փաստաթուղթ ուզում է ստորագրել։ Միայն փաստը, որ նա գնում է նեղ ժամանակ գնում է Բաքու, մեզ այլ շանս չի թողում, որ մենք մեր սովորական ժամանակ ընտրենք այն գործընկերներին, որ ասենք մենք Կիմ Չեն Ընի, Ալիևի հետ գործընկեր չենք կարող լինենք, Ժորժ ջան, մեզ ուր եք տանում, մենք ձեզ հետ գնալու տեղ չունենք, դուք ձեր որոշումը կայացրել եք։ Այսինքն այս քայլը Ադրբեջանը անելով դեռ հույս ունի, որ քանդվող խորհրդային միության հետևանքով առաջացած այս Ռուսաստանը, որը ցանկանում էր վերականգնել ցարական Ռուսաստան կամ խորհրդային միության, ասում էր իմ իրավունքով եմ ես ստեղ, հասկանալով որ կարող է այս քանդվող Ռուսաստանից մի բան փոքի, Սունիկով ճանապարհը, դա վերջի շանսն է։ Ինչի՞ է մինչև այսօր Ռուսաստանը պնդում, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ուժը կորցրած չի, որտեղ այդ միակ փաստաթղթովա, որ ինքը Հայաստանը համաձայնվել այն լարված ժամանակ, որ պատերազմը մենակ թե դադարի, որ եթե այդ ճանապարհը լինի, կոմունիկացիաները բացվեն, դա լինի Ռուսաստանի դաշնային ծառայության վերահսկողության ներքո, ճանապարհը կապվի Ադրբեջանից, գնա դեպի Նախճևանով, դուրս գա դեպի Թուրքիա։ Այս պարագայում դեռ Ադրբեջանը վերջի շանսն է ուզում օգտագործել, իսկ կարող է Ռուսաստանը գոնե այդքան տեր կանգնի, ինքը այդ հնարավորությունը ունենա, բայց այս պարագայում, երբ որ ինքը տենց հստակ ձևով քայլ է անում, չմոռանանք, որ Թուրքիան, որը մեծ եղբայրն է Ադրբեջանի, այս ընթացքում Թուրքիան լավ էլ խաղեր է տալի արևմուտքի հետ, ինքը միշտ է այդպես արել, բայց բացի այդ, այսինքն F-16-ը ընդամենը երևացող մասն է, բայց դա չի միայն խնդիր, ինքը լուրջ ցանկանում է, հասկանում է, որ Ռուսաստանը շանս չունի, ինչքան պետք է Ռուսաստանին օգտագործել, որ թանկ վաճառել արևմուտքի վրա, այդքան նարել է, ստերից ավել չափը չի անցնում, այսինքն Ադրբեջանը չի կարող հույս դնել Թուրքիայի վրա, որտեղ Թուրքիան չի ցանկանում Ադրբեջանի պատճառով հարաբերություն արևմուտքի հետ վատացնի։ Ես պարագայում Ադրբեջանի հույսը մնացել է Ռուսաստանը, բայց մեկը էլ Ռուսաստանին տիրություն։ Այսինքն Ադրբեջանը կործանվող նավին է ընտրել։ Ադրբեջանը միշտ էլ կարողացել է մանյովր անել, բայց այս անգամ ուղղակի շատ լուրջ ձևով սխալվեց, որովհետև իրանց թվում էր, թե Տրամպի հաղթանակը ակնհայտ է։ Այսինքն էլ չդիմացան, միանգամից բացահայտվեցին։ Եվ այդ հարցը իրանց չի ներվելու։ Այդ դա է հարցը, որ հիմա մեզ նույնիսկ ուղղակի մնում է պարզապես գործել առանց սխալվելու իրավունքի եւ մեծ ակտիվ քայլեր անելու խնդիր էլ չկա։ Մենք եթե մեր քայլերը ճիշտ հետևողական անելու պարագայում, այն ինչ որ Ադրբեջանին տեղը նստած, տեսեք, Ադրբեջանը Իսրայելի հետ համագործակցում էր, Իսրայելը այնտեղ պլացդարմ ուներ, Ամերիկան ասում էր այդ պլացդարմը կօգտագործեմ Իրանի դեմ, եթե պետք լինի, իսկ այս ընթացքում Իսրայելն ասում էին զորքը հանում եմ Ադրբեջանից, նաև տված տեխնիկան հետ են վերցնում։ Ինչ փոխվեց, որտեղ Ամերիկան ասեց, նույնիսկ եթե Իրանին հարվածելու խնդիր առաջանա, մենք Ադրբեջանին որպես գործընկեր չենք վստահում։ Այս չենք մենք ուզում։
Այո։ Բայց տեղի է ունենում։ Մեր աչքի առաջ տեղի է ունենում դա։ Եվ վերջին հարցը, քանի որ բոլորին շատ հետաքրքրում է, շաբաթվա ընթացքում էլի շատ կարևոր մի իրադարձություն տեղի ունեցավ։ Իսրայել-Իրան հարաբերությունները բավականին վտանգված են, բավականին լարված են եւ բոլորը շունչները պահած սպասում են Իրանի հարվածին, Իսրայելին, բայց Իրանը կարծես շատ հավասարակշռված է իրեն դրսևորում։ Վերջի վերջո բախում կլինի թե ոչ։ Ձեր կանխատեսումը շատ կարճ։ Խնդիրն է, դեռ Իրանը որ հայտարարեց խփելու է, չէ, Իսրայելն ասեց պատասխանելու եմ, Ամերիկան ասեց ես պաշտպանելու եմ Իսրայելին։ Այսինքն այս նոր իրավիճակում Իրանը հարված էր, թե լռեր, ինքը պարտված է։ Նախահարցակ եղավ Իսրայել, իր տարածքում սպանեց իր պատվավոր հյուրին եւ ասեց բան ունես ասելու, ասա։ Որտեւ Իսրայելն էլ հասկացավ, որ Ամերիկայի ընտրություններից առաջ սա իր շանսն է։ Եթե հիմա տեղը չդնի Իրանին, հետո չի կարողանալու։ Այսինքն այս պարագայում կոնկրետ Մեշայից ԱԲԽ-ի Իրանի հետ որևէ պրոբլեմ չունենանք, բայց եւ միևնույն ժամանակ մենք պետք է մեր հաշվարկը անելու սիմանանք, որ Իրանին անկյունենք քշելու, որտեղ Իրանին ասելու է, հիմա եթե Իրանը լռեցել, պետք է ասեն, դե չօգնես Համասին, չօգնես Հզբոլային, չօգնես Հութիներին, չօգնես Ռուսաստանին։ Այսինքն Իրանը նոր որակալին, իսկ եթե Իրանը նույնիսկ պատերազմի մեջ մտավ, ինքը շանս չունի այդ պատերազմը Իսրայելին հաղթելու, որտեղ պատասխան է ստանալու Ամերիկայից, իսկ Ամերիկայի միացյալ նահանգների նախընտրական փուլում հասարակությանը մոբիլիզացնելու համար երբեք մենակ չի թողի Իսրայելին։ Այս պարագայում Իրանը հրաշալի հասկանում է, որ ինքը այլևս պարտված է, հարվածի էլ պարտված է, չհարվածի էլ պատրաստ։ Իրենց ԱԳ նախարարը հրաժարական տվեց գուցե հենց այս ֆոնից ելնելով։ Փոխնախագահի մասին եք ասում, աշխատելու, հա, տեսեք, տարաձայնությունները ինքը ուրիշ առիթով ասեց, բայց այնքան գլոբալ տարաձայնություն առաջացավ, հիմա Իրանը իրան ինչպես պետք է պահի, որի պարագայում ակնհայտ է, որ այդ ներսի տարաձայնությունները կա, երբ որ Իրանը մոբիլիզացումը անդեմ հակառակորդի, երկիրը մոբիլիզացումը հասկացանք, դեմ չեն դուրս գալի իշխանությանը, բայց Իրանի հասարակությունը ինչա, կողմ են, որ դա կրոնապետություն լինի, մինչև 79 թվականի հեղափոխությունը այդ մարդիկ Ամերիկայի միացյալ նահանգների գործընկերն էին։ Այդ սերունդը ողջ առողջ է, այդ սերունդը այդ ամեն ինչը տեսել է, ով է ասում, որ իրանց համար Իրանը այս կարգավիճակով ձեռնտու է, բայց երբ որ արտաքին ճնշում ալում, իրանք իշխանության մոբիլիզացիա, բայց եթե Իրանը մտնի պատերազմի մեջ, ծանր հարվածներ ստանա, Իրանի կարող է պարզապես դժգոհությունը այնքան մեծանա երկրի ներսում, ոչ թե համախմբվեն, այլ ընդհակառակը ասեն, վերջ դնենք կրոնապետությանը, որովհետև այսինչ բերեցիք մեր երկրի գլուխը, այսքան տարի սանկցիաների տակ ապրեցինք, որ հիմա այդքանից հետո արևմուտքի դեմ դուրս գանք, Ռուսաստանի դաշնակից համարվենք, Համասի, Հզբոլայի դաշնակից համարվենք, ինչ խնդիր ենք մենք լուծում։ Այսինքն այդ դժգոհությունը կմեծանա Իրանի նկատմամբ, եթե ինքը հանկարծ գնա այդ արկածախնդրը։ Ու Իրանը դա հասկանում է իշխանությունը։ Իրանը հասկանում է, մենք էլ պետք է հասկանանք, մենք մեր հարաբերությունները չպետք է վերանայենք Իրանի հետ, բայց մենք պետք է կառուցենք մեր հաշվարկը այնպես, որ Իրանը այլևս առաջվանը չէ։ Նրանք ովքեր ասում են, մենք պետք է ռազմատեխնիկական համագործակցություն ունենանք Իրանի հետ, որպեսզի Իրանը մեզ պետության սահմանը պահի, ասում է, այ միամիտներ, Իրանը որ մտնի Հայաստան, էլ չի դուրս գա, էլ որ մտա, ով է նրան հանելու, Ամերիկայի վախը չլինի այդ բալանսը պահելը, որ Հայաստանի տարածքը կարմիր գիծ է, Իրանը շատ հավեսով էլ կմտներ, կասեր, մտել եմ, որ Թուրքիային ու Ադրբեջանին թույլ չտամ, բայց մեզ համար պետականությունը կորցնել կամ Հայաստանը դարձնել Սիրիա, ի՞նչ տարբերություն, թե ում շնորհիվ ենք դարձնում կամ ում դեմ ենք դարձնում։ Այս խնդիրը կա, եւ մեկ էլ նայեք, մի քանի պետությունում Իրանը ֆինանսավորում է ռազմական կառույցներին, որոնք նաեւ քաղաքական կշիռ են ձեռք բերում, թե Հզբոլան, Լիբանանը տենց է որպես պետություն չի կայանում, չեն թողում որ կայանա։ Պաղեստինն էլ չի կայանում Համասի պատճառով, դա պետությունն է պետության ներսում։ Այս խնդիրները կա, նույնն էլ Հութիները Եմենում։ Այսինքն Իրանը այդ ձևով է աշխատում։ Ուժեղ պետությունը չի իրագործընկել ռազմավարական, ռազմական խմբավորում։ Ուզում ենք Հայաստանն էլ դարձնենք այդպես, Իրանի կողմից ռազմական մի հատ ջոկատ գամտնի եւ մեր անվտանգությունը պաշտպանի եւ մենք ոտատակ գնանք։ Դրա համար իր հետ պետք է շատ լավ մենք հասկանանք, որ նա Իրանի համար կարմիր գիծ է, Հայաստանի տարածքային ամբողջականությունը, մեզ համար էլ կարմիր գիծ է, Իրանի քաղաքականության մեջ չխառնվելը։ Շնորհակալություն, պարոն Անտինյան, շնորհակալություն ձեր հավերն ընդունել համար։
Շարունակում ենք թողարկումը, իդեպ Ռուսաստանի Հայերի միության Կուրսկի շրջանային բաժանմունքի նախագահ Դերենիկ Կոշտոյանը խոսել այն աջակցության մասին, որը սփյուռքը ցուցաբերում է Կուրսկի շրջանում ռազմական գործողություններից տուժածներին։ Մոտ 100 հայ հեռացել է ռազմական գործողությունների գոտուց, ոմանք եկել են Կուրսկ քաղաք, մյուսները գնացել են այլ շրջաններ իրենց հարազատների մոտ։ Մարտական գործողությունների հետևանքով զոհված կամ տուժած հայեր չկան։ Անդրադառնանք միջազգային լրահոսին Լիբանանի հարավում գտնվող Նաբաթիե քաղաքում բնակելի շենքի վրա իսրայելական հարվածի հետևանքով առնվազն 9 մարդ է զոհվել եւս 5 վիրավորվել։ Իսրայելական բանակը պնդում է, որ ավիահարվածի թիրախ է դարձել Հզբոլահի զինյալների կողմից օգտագործվող զենքի պահեստը։ Իսկ Իրանը կարծես հետաձգում է Իսրայելին ուղված հարվածը, ըստ New York Times-ի Թեհրանը ժամանակ է տալիս միջնորդներին Գազայի հատվածում հրադադարի հասնելու համար։ Իսրայելական հետախուզությունը կարծում է, որ Իրանն ու Հզբոլահը նվազեցրել են իրենց հրթիռային ստորաբաժանումների մարտական պատրաստատության մակարդակը։ Միջազգային մյուս լուրերը կարող եք դիտել տեսաշարով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի փոխել իր դիրքորոշումը Ռուսաստանի խորքում հեռահար հարվածների համար արևմտյան զենքի օգտագործման թույլ տվության վերաբերյալ այդ մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Պենտագոնի փոխոսնակ Սաբրինա Սինքը։ Նրա խոսքով ԱՄՆ-ն ուկրաինական կողմի հետ աշխատել այդ պարամետրերը սահմանելու ուղղությամբ եւ դրանք չեն փոխվել։ Սինքը կարծիքի հայտնել, որ Ուկրաինայի համար ռազմիդաշտում արդյունավետ լինելու լավագույն միջոցը տարբեր գործընկերների ընձեռած հնարավորությունների միավորումն է։ Պետք է հիշել, որ դա միայն Միացյալ Նահանգները չէ, դա այն երկրների կոալիցիան է, որոնք միավորվել են Ուկրաինային զենք միջոցներ եւ աջակցություն տրամադրելով։ Մենք կարծում ենք, որ լավագույն տարբերակը, որոնք նրանք կարող են արդյունավետ լինել ռազմիդաշտում, այդ հնարավորությունները միավորելն է եւ շարունակել հետմղել ռուսական ուժերին իրենց ինքնիշխան տարածքը վերադարձնելու համար։ Դա պարտադիր չէ, որ տեղի ունենա Ռուսաստանի խորքում հեռահար հարվածներ հասցնելով, ասել է Սինքը։ Պաղեստինյան Համաս շարժման ռազմական թևը Ալ-Կասամ բրիգադի մարտիկները հրթիռակոծել են Միֆթախիմ բնակավայրը, որը գտնվում է Իսրայելի հարավում Գազայի հատվածի հետ սահմանի մոտ։ Ալ-Կասամ բրիգադի մարտիկները փոքր հեռահարության հրթիռներ են արձակել Միֆթախիմ բնակավայրի ուղությամբ, ասված է Համասի ռազմական թևի հայտարարության մեջ։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ ԱՄՆ-ն Եգիպտոսի եւ Կատարի աջակցությամբ հրադադարի առաջարկ է ներկայացրել Իսրայելին եւ Պաղեստինյան Համաս շարժմանը, որը նվազեցնում է կողմերի միջև տարաձայնությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները մերձավոր արևելքում զորքեր է տեղակայել եւ պատրաստվել է ցանկացած անկախատեսելի իրավիճակի։ Սպիտակ տանն այսկերպ են մեկնաբանել առաջիկայում Իսրայելի վրա Իրանի հարձակման հնարավորությունը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ լավատեսորեն է տրամադրված Գազայի հատվածում գրակի դադարեցման մասին բանակցությունների արդյունքների հարցում։ Ֆրանսիայի հարավում ավիաշոուի ժամանակ կործանվել է ինքնաթիռ, որը պատկանում է ֆրանսիական ավիացիոն ակումբներից մեկին։ Բարեկային ինքնաթիռների ավիաշոուի ժամանակ ինքնաթիռը, որն օգտագործվում էր ֆրանսիայի ռազմաօդային ուժերի կողմից 1964 թվականից, ընկել է ծովը Լավանդայի ափերի մոտ Վար դեպարտամենտում, նշված է հաղորդագրության մեջ։ Օդաչուն չի կարողացել լքել ինքնաթիռը, քանի որ օդանավը հագեցած չէ կատապուլտային նստատեղով, նշվում է, որ ավիաշոուն դադարեցվել է, փրկարարները սկսել են ծովում որոնողական աշխատանքները։ Թուրքիայի խորհրդարանի արտահերտ նիստի ընթացքում ծեծկրթուք է տեղի ունեցել նիստը նվիրված է եղել Ջան Աթալալային, որն անցյալ տարի զրկվել էր պատգամավորական մանդատից։ Քննարկման ժամանակ աշխատավորական կուսակցության պատգամավոր Ահմեդ Շիքամբյոնից դիմելով իշխող արդարություն եւ զարգացում կուսակցության անդամներին հայտարարել է՝ «Դուք ոչ ամոթ ունեք, ոչ խիղճ»։ Նրանից հետո պատգամավորներից մեկը մոտեցել է նրան, հարվածել գլխին եւ այնպես հրել, որ Շիքն ընկել է։ Ապա Ամբյոնի մոտ խոշոր ծեծկրթուք է սկսվել։ Թուրքիայի Իզմիր եւ Մանսիա նահանգներում անտառային հրդեհներ են սկսվել տեղական լրատվամիջոցների տվյալով գրակի տարածումը կանխելու համար գործի են դրվել մեծ քանակությամբ հատուկ տեխնիկա եւ ուղաթիռներ։ Իզմիրի նահանգապետը հայտնել է, որ մի քանի բնակավայրից մարդկանց ամբողջությամբ տարհանել են։ Նրա խոսքով տեղի բնակչության շրջանում զոհեր չկան։ Ըստ տեղեկությունների քամու արագությունը հասնում է մինչև 80 կիլոմետր ժամի եւ թույլ չի տալիս մեղմացնել գրակը։ Բոլուի, Մանիսիայի եւ Չանակկալեի շրջաններում նույնպես մոլեգնում են անտառային հրդեհներ։ Այսքանն էին առանձնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։